Փնտրում եք ավտոպահեստամաս, բայց չեք կարողանում գտնել Հայաստանում կամ գտել եք, բայց թանկ է։ Եմեքսը արդեն գտել է ձեր պահեստամասը մաչելի գնով։ Ձեզ մնում է գրանցվել Yemex.ru կայքում և պատվիրել։ Գրանցվելով մինչև սույն թվականի դեկտեմբերի 31-ը Yemex.ru կայքում կստանաք Yemex-ի կողմից անակնկալ նվեր։ Ակցիաներին մասնակցելու համար գրանցվեք Favorit Holding-ի հասցեներով։ Հեռախոս 099 05 67 67